այս տարի հիպոտեկով բնակարան գնելու քանի գործարք է եղել։ 2014 թվականի 9 ամիսների կտրվածքով հիպոտեկային գրավադրման գործարքների 1454 գործարք է գրանցվել, ինչը 2013 թվականի նույն ժամանակահատվածի հետ համեմատ աճել է շուրջ 6%-ով։ 2013 թվականի նույն ժամանակահատվածում գրանցվել է շուրջ 1300 գործարք։ Իսկ աճի ավելացումը ինչով կարող եք բացատրել։ Անկեղծ ասած, տվյալ պարագայում հիպոտեկային գրավադրման գործարքը, որպես այդպիսին, մենք էստեղ զուտ վերլուծում ենք քանակային, ավելի մանրամասն դա, քանի որ գործառույթն է բանկերի, կարծում եմ ավելի մանրամասն ու սպառիչ պատասխան կտան բանկերը։ Այսինքն, եթե հաշվի առնենք վերջին տարիների դինամիկան, ընդհանուր աճ է գրանցում, կարող ենք համեմատել, ասենք, 10 կամ 11 թվականների հետ։ Եթե 2010 թվականի 9 ամիսները համեմատենք 2009 թվականի 9 ամիսների նույն ժամանակահատվածի հետ, ապա մենք հիպոտեկային գրավադրման գործարքների քանակի նվազում ունենք շուրջ 74%։ Իսկ 2011-ին, արդեն 2012-ի համեմատ ունենք աճ 37%, հետո 2012-ին նվազում շուրջ 40%, այնուհետ արդեն աճում են, տոկոսները նշեցի արդեն։ Իսկ նորակառույցներից են ավելի շատ նախընտրում գնել հիպոտեկով բնակարան, թե ավելի հին շենքեր։ Որպես այդպիսին առանձնացված վերլուծություն չունենք մենք։